Հայր Աստված, Որդի Աստված և Սուրբ Հոգի Աստված, որ է Աստված։ Եկած ենք ով դեր այս ներկայության մեջ քեզ բաշխելու, քեզ մեծարելու և հոգիով ու սրտով քեզի երկրպագելու ով դեր։ Դու ճշմարիտ Աստվածն ես ով դեր, երեք այսօր և հավիտյան ով դեր։ Գաղութենք ով դեր, որ դու այս ժողովը դու կառավարես, յուրաքանչյուրիս պետքին համաձայն ով դեր, ծարավ անոթի հոգիները լեցնես ով դեր։ Թեպետև դժվար շաբաթեմը մեջ եկած ենք, որպեսզի ներկայության մեջ մեր հոգին հանգստությունը գտնենք ով դեր։ Եթե լուրերում մտիկ պիտենենք ով դեր, մենք իրապես դժվար ենք, բայց ով դեր փառքը լավ որ դու երկնային լուրերով մեր հոգիները կլեցնես, կմխիթարես, կզորացնես։ Անորամար Հայր, եկած ենք անգամ ևս մեր սերը քեզի հայտնելու։ Նախքան ով դեր մենք քեզ սիրելու դու մեզի սիրեցիր, ու շնորհքդ աշխարհի վրա թափեցիր ով դեր։ Անորամար Հայր, գաղութենք որ դու այս բահը օրհնես, ինչպես որ ով դեր երկեցինք։ Հիշե մեր հայացքի բոլոր մայրեր ով դեր։ Նամանավանդ ով դեր անոնք որոնք քիշեր ծորեք իրենց զավակներուն գրթության յետևեն եղան եւ հավատքի չահը փոխանցեցին ով դեր։ Գաղութեմ ով դեր, որպես մենք որ այսօր ծնող կամ մայր գարենանք ավանդած մեր այս հավատքը մեր զավակներուն, մեր թորներուն փոխանցել ով դեր։ Դժվար գործ է, բայց աղոթքով գրնանք ով դեր այդ գլուխ ելնել այս գործին։ Անորամար գաղութեմ, որ յուրաքանչյուրս զորացնես ով դեր։ Հայր, դու հիշե բոլոր անոնք, որոնք հիվանդ են, ցավեր ունին, գիտես ով դեր։ Անորամար գաղութեմ, որ քու բժշկարար ցերկդ իրենց երգնցնես, իրենց հավատքին համեմատ բժշկես ով դեր։ Հիշե գարոդյալները այս դժվարին օրերու մեջ անոնցալ հիշե։ Ինչպես ով դեր Եղիայի գերագրեցիր, այդպես ալ գերագրե ով դեր բոլոր անոնք, որոնք հույս չունին, հուսահատած են, դու իրենց ալ հասիր ով դեր։ Տեր Հիսուս, հիմա որ ժամանակը քեզի պիտի տանք, գաղութենք որ ով դեր սկիզբեն մինչև վերջ քու ցերկերուդ մեջ առնես այս ժողովը։ Անվանդ փառքին համար Հիսուսի անունով ամեն։
Դեր Աստված ըսավ աղեք չէ որ աթամ մինագլա անոր օգնական մնեմ իրեն հարմար նախ գշունավորեմ բոլոր մայրերը այս գեղեցիկ օրվան համար եւ ինչպես գարտացի իրապես որպես ընտանիք եւ ամենակարևոր դան անդամները մեկը մայրն է անոնք որոնք մոր նախախնամությունը դեսած են գիտեն մորը արժեքը որ ոչ քիշեր գսե ոչ ցերեկ գսե իր զավակներուն հոգ կդանի նայած հավատացյալ կամ ոչ որովհետեւ մայրը նույն գշիրքի մեջ կամ չափի մեջ տնենք մայրը իր քունը գործընծնե եթե նամանավանդ զավակը հիվանդ է կոնե ես վգա եմ այս մեկին եւ ինձ պես շատեր գիտեն որ երբ զավակը հիվանդ լա մայրը 24 ժամ չի բարգիր հոգ կդանի ինչ որ պետք է հայտայտե այնպես որ երախտագիտության հոգիով որպես մարդ պետք է մոդենանք մայրերուն որովհետև մայրը թուրսեն փամը չարներ չի սորվիր օրինակ չարներ որովհետև Աստված մորը բոլոր պետքերը իր մեջ դրած է ես շատ անգամ շատ բաներ դունը գմորնամ բայց կողագիցս գարձես թե համագարկիչ է ամեն մեկ վարյանը ժամը ինչ պիտի լա բոլոր մայրերն նույնն են գիտեն իրենց ընելիքը այնպես որ Փառք ուտանք Աստծո որ որպես աթամին օգնական գադարյալ գոհագից տված է այսինքն մայրերը կամ մեր քույրերը կամ մեր դիգիները դերը ցեզ արադաբես օրհնե իր փառքին համար մեր այսօրվա նյութը պիտի կա Հռոմայեցիս թուղթեն է Հռոմայեցիս 13-րդ գլուխ մեկեն երկու համարները 12-1-2 Արդ գաղաչեմ ցեզի եղբայրներ հոսկրնանք ավելցներ քույրերը Աստուծո ողորմությունով որ ծեր մարմինները ընծայեցեք կենթանի զոհմը սուրբ Աստուծո հաճելի որ է ծեր փանավոր ճաշտոնը եւ մի գերբարանիկ այս աշխարհի գերբարանքովը հավա ծեր մտքին նորոգությունով նորոգվեցեք որովհետեւ կնեք թե ինչ է Աստծո գամքը որ բարի ու հաճելի եւ գադարյալ է մեր այսօրվա նյութը պիտի լա գամք երեք տեսակ գամք կա ուրեմն գարտացինք որ Աստծո գամքը գսե հաճելի ու գադարյալ բարի հաճելի գադարյալ մարդկային գամքը հետաքրքրական է մարդկային գամքը ու քիչմը արչև երթալով իր երեսին վրա ինգավ եւ աղոտ գրավ սերով ով հայրիմ եթե կարելի է թող այս խավատը ինձ մե անցնի բայց ոչ թե ինչպես ես կուզեմ հավա ինչպես դու կուզես Ձեզի ծանոթ է Գեթսեմանի բարդեզի մեջ բադահածը Հիսուս եւ հայր Խավատ մգա որ աշխարհի մեղքո բղծությունով լեցուն Հիսուս գադարյալ սուրբ բիդի խմե այդ խավատը եւ որու միջոցով հայր Աստված իրեն գուտա որ դեր Հիսուս ընդունի բայց որպես գադարյալ մարդ Գարտացինք Հիսուս կսե ոչ թե ինչպես ես ուզեմ իր գամքը գա հապա որ Աստծո գամքին համաձայն անոր համար է որ արաքյալը գսե Աստծո գամքին համար բարի ու հաճելի եւ գադարյալ եւ հոս գտեսնենք մարդ հայր Աստված մարդուն գամքը որ Աստծո գամքը շատ բադած է ցեզի որ
գվիճապանին ասնյութին համար։ Մարդ ազատ գամք ունի։ Թող ինչս են թողսեն, մարդ ազատ գամք ունի։ Ինքն է որոշողը։ Լայն ճամփան, ներ ճամփան, դրախտ, ճժող, երկինք, գրագե ծուծում։ Մարդը ազատ գամք ունի։ Թող չի խապեն անոնք, որոնք երբ որ գսեն, որ մարդ ազատ գամք չունի։ Մարդ ազատ գամք ունի։ Շատ հստակ կնի Աստծո խոսքը։ Աստծո խոսքը քաղտնի բան մբահատ չէ։ Ինչ որ Աստված գուզե մարդ գիտնալ, ավելիով դված է։ Ավելիով դված է։ Թրջում մգա Եվրոպայի միջև Ավստրալիա հազարավոր մղոններ կա, առանց դեղ մգենալու օդի մեջ կսավառնի երթա։ Այս թրջունին բոլոր ծանոթությունը 600 գրամ է, հազարավոր կիլոմետր գերտա առանց բամ ուդելու, խմելու, բարգելու։ Աստված իրեն ուղեղ մտված է, երկու մաս ունի։ Ուղեղին գեսը կքնանա, ուղեղի մասն գթրջի։ Եթե այսպես հզոր Աստված մգա, որ այդ թրջունին զորություն դված է, կարողություն դված է, մարդուն պիտի չի դա։ Մարդը ազատ գամք ունի։ Ինքն է որոշողը։ Ինչ գեղեցիկ բան է, Աստծո սերը ուզես հասկանալ, գիտիր որ դու ազատ գամք ունիս։ Երբեմն նույնի մեջ կսեն, որ Աստված սատանան թող բռնե, թող ասան գնի, մեղքը թող վերցնե, գիտես, խելք կուտան Աստծո։ Տեսանք, որ մարդը ազատ գամք ունի։ Երկրորդը սատանան եւ չար ոգիներուն գամքը։ Ասաները Մահմեդական հարցուց ինձի որ դու գավադաս սատանային, ես ամեն արա չես գավադամ, որովհետեւ մեր դեր որ երկրի վրա էր բոլոր թևերուն է սատանային է դեր կորձը, գսաստեր, գխայդարագեր, ուրեմն ճշմարտություն է, մի խապվիկ, սատանան գոյություն ունի գկորձե աշխատի, միջև իր գապել օրը պիտի աշխատի, անոր համար որպես Աստծո զավակներ արդում մնանք, գսե առակյալը, մրնչող արույզի պես մեր շուրջը գթարնա, բզդիկ սխալիմը վրա պիտի բրնեք, պիտի կու հոգեգանը խանքարե, թունած սխալեր իր, թունածի խոսեցար, այս է սատանային հնարկը, կեզի հոգեգանըտ գբարբե, ներգայություն է սատանան, իր գամք ունի, ինչ է մեղքը սունգի պես կշատնա, և մեղքը հիմա գհրամցվի որպես սպաղմունք, զվարժություն, բայց մեղք է, խորքի մեջը մեղք է և ամեն օր նոր մեղքեր կհնարեն։ Երեկ իմ խնուտ, ես բան եղալ քիչ մեղացան, սկսա խորիր մտածել, հաշմանդամներու անունով քարտեր կհանեն, ինքնաշարժներ կբերեն, որ հազարավոր դոլար է, առանց մեկ դոլարը վճարելու մաքսադանը օտոները դուրս կհանեն, որպես թերաճներ, ով աս խելքը դվեր է, ով աս մտածում կդվեր է, դեսնեք սատանային կործը ամեն օր նոր բամ մգահան է, վասն ջարբիգության անվան դակ, ջարբիգություն է, բայց խորքի մեջը մեղք է, ինչ որ սատանան ուրախացն է։ Եվ Պողոս առաքյալ Տիմոթեոսի այսպես կսե, եւ սատանային որոքայթեն սկաստանան, որ մե բռնված էին անոր գամքին ծայրարագել։ Սատանան թագարտներ ունի։ Ամեն մեկուս դգարությունը, թերությունը, ինչ է, թագարտ կգշին է, թագարտ կպատրաստե, որ մեջը իննանք, որպես իրեն ծառայենք։ Այս է սատանային գամքը։ Սատանան գուզե, որ մարդը տրախ չեր թա։ Սատանան գսե վաղը գավ աշխարես, շատ լավ է, Աստծո ճամփան քալերը շատ լավ է, բայց հիմա չէ երդասարդ ես, վայլ է, աս է սատանան։ Սատանան գգատկի, որ մեկ հոգի ավ աշխարե, անոր համար, որպես Աստծո զավակներ, քիչմը, ինչպես գարտացիք, գսե առակյալը ձեր մտքին նորոգությունովը նորոգվեցեք,
Միշտ պետք է հավատացյալը մտքով նորոգվի, այսինքն այդ վիճակները, որ ինքը ինգավ, պետք է մտածել, որպեսզի հաջորդին չիննա։ Մտքի նորոգությունը ասի, սկաստանալ, մեկ սխալի վրա երկրորդը չնել, համա այդ մեկ սխալը դերոջը շնորհքով չնչել, մտքի նորոգությունով պետք է նորոգվինք։ Երրորդը աստվածային կամք։ Ոչ թե ամեն ով, որ ինձի դեր գսե, պիտի երկինքի թագավորությունը մտնե, հապա անիգա, որ իմ եկնավոր հորս կամքը կգադարե։ Այսօր բազմաթիվ են, հազարավոր են, Աստծո անունը գուտան, դեր գսե, բայց Աստծո կամքը կգադարեն, ոչ։ Որտև Աստծո կամքը շատ բարի ու հաճելի եւ կատարյալ է, բայց մարդիկ դժվարը կսիրեն։ Ո՞ս է հարցման նշանը։ Ինչու թյուրինը բարձը մարդիկ չեն ընդունիր, շնորհքը չեն ընդունիր, դժվար բաներ ուզեն։ Հարյուրավոր կիլոմետրներ ասինչ վանքը պետք է երթանք։ Լավ է, թող երթան, բայց փրկությունը ո՞ն չէ։ Փրկությունը կովդ է։ Սատանան քեզի քերի իրած է, բայց գիտեք, որ սատանան փամը գավոր մորցած է։ Փանալին քեզի դվերը, կովդ է փանալին։ Այդ շղթային դու գրնաս այդ փանալիով փանալ եւ դուրս ելներ, որտեղ Քրիստոս գեցած է քեզ կսպասե։ Սատանան ասմեգը մորցած է։ Եթե սատանան փանալին իր ցերկը լար, անգարելի է որ մեկը գրնար Քրիստոսի մոդենալ։ Բայց բարեփոխտաբար սատանան փանալին կովդ ցկած է, քեզի վստահած է։ Եվ դու ազատ կամք ունիս, բաց ատուրը ել Ոստեսանք Բոս Արաքյալ շատ լավ սերդած է հոգևոր կյանքը։ Ինչպես։ Ինչ էր Բոս Սավուկ, ինչ կներ, եկեղեցին կհալածեր, հրամանակիրներ կառներ, Դամասկոս կերտար, կամ ուրիշ տեղեր կերտար, գծեր փակալեր, գգաբեր, գծեզեր, Իբերեր Երուսաղեմ, ասեր իր բաշտոնը, իր կորձը, մարդկային կամք, բայց ինչ պատահեցավ, դերը Դամասկոսի ջամփու վրա իրեն հանդիպեցավ։ Գիտես, մեկ գեղեցիկ բան, որ ինքը սատանային կամքը կկատարեր, հանգարց դեր իր թեմ ելավ, ինչ ասավ, դեր ինչ գուզես որ ընեմ։ Այս է Աստծո կամքը։ Մենք նույնը է, դեր ինչ գուզես որ ընեմ։ Ուրիշ բացատրություն չի գա։ Համար մարդը ամենավտանգավոր մարդն է։ Համար մարդը ամենավտանգավոր մարդն է, որովհետև նախ կուզե իր կամքը կատարել, ցնել, կբարդատրե, որ իր ուզածը ընեն։ Դարիներ առաջ ես եւ Հակոբ եղբայր Հյուզելյանը, որ բադայացի մեջ կգործեինք, բադանիներ կային, որ եթե ինքը աս խումբին հետ չլար, գնեղանար ընկոսության հարաճ կբերեր եւ մի քանի հոգիներ հետ առնելով գերտար։ Եվ կպատրաստեի ասնուտը միտքս եկավ, շիդակ է, ճշմարտություն է, կամ գսե, որ եթե ես ասինչին հետ բիդի չի խաղամ, ես չեմ խաղար, գխանքարեր խաղը գերտար։ Մարդկային կամ ունեցողները ճիշտ այդպես են, եթե իմ սեղանին կլուղի ես չնստիմ, չեմ մտներ, կամ ասկամամ, կամ ինքնաշարժին պետք է ես վարիչին կովը նստիմ, չունար, գտեսնեք համար մարդը երբեմն սխալ ընթացքի մեջ կլա և շուրջիններուն ալ դակնու վրա գնե, այս անգամ միտ պրնեցմեն, որ անոր համոզ է, որ ներս մտնես, սրահեն ներս մտնեք, համ հարցը բարզի առնեմ։ Դեք համար մարդուն դժվարությունը ասե։ Ինչպես երկրորդը սատանային կամքը, ադալ դժվար է, մարդուն քերի գնե, քերի ըսելով, այսինքն մոլություն կմտցնե իր կյանքի մեջը։ Այսօր ինչ նորույթ է, Լիբանանի մեջը, գլգլակը չէ,
Գլգլակը դուներում մեջը բադշկամները ջամփաները գերտան գուքան ադի մոլություն է եւ գսեն ծխախոտեն ավելի վնաս կուտա բայց մարդիկ նորույթ է գլգլակը կորզածեն ասի մոլություն է եւ շատ շարքը երկար է չեմ խոսիր ըմբելի մասին դմրեցուցիչի մասին ասում մոլություն է որ մարդոց կվարժեցնե սատանան որովհետեւ աստծո գամքեն հերանան գիտեն որ հավատացյալներուն մեկ ուրախություն այս է որ այս ճշմարտությունը լավ գիտենք բայց միան գիտնալով չի վերջանար պետք է զսկուշացնենք մեր շուրջիններուն պետք է զսկուշացնենք Ողոս անորամար Ողոս Արաքյալ կխրադե Դիմոթեոսի սելով քաղցրությամբ խրադե հագարակ կեցողները որ թերևս Աստծո ապաշխարությունով դա անոնց ճշմարտությունը ճանչնալու համար եւ սատանային որոքայտեն ըսկաստանան որ մե բռնված էին անոր գամքին ծառայելու երկրորդ Դիմոթեոս 2:25 եւ 26 համարները Ողոս կխրադե Դիմոթեոսի որ խրադել ջուրին չէ այսօր ջուրին կորց չէ բայց համբերություն գուզե քու սիրելի դրացի կորձագիցիդ համոզել որովհետեւ արդեննա երբ որ գաբաշխար է արդեն ամեն բան կվերջանա այդ մոլութենեն դուրս կելը անոր համար է որ պետք է շրջայաց լանք արթունը լանք եւ պատրաստ լանք դերոջը ճաշտի մեջ գործելու ասված գուզե որ մարդիկ իր գամքը գադարեն որտեւ Աստծո գամքը բարի ու աջելի եւ գադարյալ է մեր սիրուն համար է Աստծո գամքը գադարելը մեր սիրուն համար է Աստված մեզ այդպես կսիրե որ իր գամքը ունենք որտեւ իր գամքը արդյունքներ ունի եւ լավ արդյունքներ ունի Մարդու գամքը եւ Աստծո գամքը որպես օրինակ ավելի հասկանալի որ մարգարեին կյանքով գրնանք սերդել Հովնան մարգարեն Հովնան մարգարեի կյանքը ամենահեզասահ ընտորինակելի օրինակն է գսե Ելիր նինվե մեծ քաղաքը կնա քարոզե քանզ անոնց չարությունը իմ արջևս ելավ ասված Հովնանի բարդականությունը գուտա մեծ ավետարանչական թաշտ մնե նինվե որովհետև այլևս չարությունը կակատնագետին հասած էր Հովնանի գսե կնա քարոզե բան չի գալ բայց Հովնան որովհետև անոնք իր տեսակեն չեն Ինչ կնե Հովնան նինվե գերտա ոչ հագարակ կողմ գերտա դեպի Թարսիս գերտա բախի ճուզեր երթալ Աստծո գամքին հագարակ ասված ուզե որ այս քաղաքը ապաշխարեն բայց Հովնան ճուզեր որպես մարդ համառությունը գբրնե հագարակ կողմ գերտա բախմությունը Մի քանի գլուխ է, եթե դու ներտակ կարդացեք Հովնանը գլուխը, գեղեցիկ կարճ գդրուկ բացատրություններ ունի։ Ձովը գալը գոցվի, որ նավաբեդը որպես փորձառու նավաբեդ նավուն բոլոր զանրությունները գնեդե։ Գտեսնե Հովնանը նավուն խորը քունի մեջ անցած է, հոգը չէ։ Եվ գարտնցնեն գսեն տունալ կու գարկիտ կու Աստծոյ աղութ է, բայց Հովնան գիտեր որ իր ռազը սխալ էր, ինքն է պատճառը։ Աստված գայցել է իրեն, գսկուշացնե իրեն, բայց հոգը չէ, գնացեր է։ Եվ ինչ կլա, վիճակ կծկեն, եւ ինքն է գել է որ իրեն բռնեն ճուրն են։ Եվ Աստված մեծ ծուգի մը հրաման գուտա եւ ծուգը Հովնանը գգլե։ Լսեք
Հովնանի մեկ անհնազանդությունը ոչ միայն իրեն, ուրիշներուն է վնասվավ։ Եվ ցուգին փորի մեջ են աղոթեց, ածված խղճած եւ Հովնան վերադարձավ իր ավետարանչական գործին։ Նինվե քաղաքը գսե 3 օրվա ջամփա է, եթե Նինվե քաղաքը ծայր բիդեր տա 3 օրվա ջամփա է։ Բայց Հովնան մեկ օր գնաց, դες որքան չեր սիրեր, գադեր այդ ինվեց ժողովրդին, մեկ օր քալեց գնաց։ Եվ լուրը միջև թագավորին հասավ, որ ասված փարգացեր է 40 օր ունիկ պիտի զարնեցես։ Ամեն ժողովուրդը միջև գսե անասուններուն ոչ ախորեն հանեցին, ոչ չուր խմցներուն արին, միջև իսկ գսե անասուններն ալ ծոմբրնեցին։ Եվ ասված ողորմեցավ, ինչ գսե ուստի ասված կտած ու այն ճարիկը, որ անոնց վրա պիտի բերեր, չբերավ։ Մեծ ավետարանչություն է։ Հոսքը տեսնենք Հովնանին գամքը որպես մարդ եւ Աստծո գամքը, ասված գուզե որ այդ ժողովուրդը բրգվի։ Բայց Հովնան այդպես չէր մտածել, միջև որ դեր իրեն այցելեց, ասի օրինակ է հավատացյալներուց։ Մեզի ադերը երբեմն գործ մգա որ գահանցնե, մենք կպախինք, չենք ուզերնել, նորեն գայցել է դերը, որ այդ մեկը ըրե, չես սնել, և ինչ որ Հովնան նույնը հրա։ Հնազանդ Աստծո զավակները մեկ անգամ, երբ որ դերը իրենց կխոսի, հիմա մի հարցնեք, թե ինչպես կխոսի, ես իմ անցիս համար գրնամ վգայ, որ դեր ինձ այսպես կխոսի, բայց յուրաքանչյուրը գիտեք, որ դերը ինչպես կխոսի ցեզի։ Ամեն մեկը որ հոս դերգա եք, գիտեմ, որ ասված գերբ ունի, ցև ունի, որ թում միան գիտես։ Այդ ասենք քիզը թում գիտես, որ թիվն է, որ բանն է թում գիտես, որ դերը կպատասխանե քեզի, կամ դերը քեզի բարդականություն ունի։ Արդ ասված դեկիտուտյան ադենները անդես ընելով հիմա ամեն դեր գբատվիրե բոլոր մարդոց որ աբաշխարեն դեկիտուտյան ադենը անդես սրավգս է հիմա ամեն դեր գաբսվիրե որ մարդիկ աբաշխարեն գործարակելոց 17:30 Աստծո սիրելիներ գամքը մեկ պատասխան է ուզե որ մարդիկ աբաշխարեն Սատանա խորամանկ է, չագերդյալ, երբ որ աբաշխարություն գծես, իր միտքի մեջը գիտես ինչ կպեր է, ասպիտ չնես, աս, մարդը գծմքի, որ գլա, ոչ, այդպես չէ, համ արնողը գիտե, և ով որ գաբաշխար է, այս հարցումին պատասխան այն ադեն գիտնա, որպես Աստծո զավակներ։ Աստծո կամքը հասկանալու պայմաններն են։ Նախ պետք է որ մեկը համոզվի, որ ինքը մեղավոր է։ Դժվար հարցում է, բայց շատ բարձ է։ Երբ որ համոզվեցա, որ դու մեղավոր ես, հասկացար, որ դու մեղավոր ես, ուրեմն կփնտրես ինչն ես։ Ինչ պետք է, պետք է աբաշխարե։ Շատ բարձ է։ Գիտիր, որ մեղավոր ես, աբաշխարե և վերստին ծննդյան փորձառությունը շատ կարևոր է, որովհետև վերստին ծննդյան փորձառությունն է, որ քեզ կզորացնի։ Այդ վկայությունը գուտա։ Երբ որ այդ վկայությունը չունիս, որ վերստին ծնած ես, ալեգոտ ծովու պես կլաս, կգասկածիս քու բրգությանդ վրա և շատեր այսօր այս ձուղակի մեջ ինգած են, երբ որ վերստին ծնունդ ունենաս, եղածին պես դարբեր հավատացյալ գլաս, ամուր հիմերու վրա գլաս, այդ մոլություններդ, այդ մտածումներդ, գասկածներդ, վախերդ ամեն գանչատվի գելի մեջ է, որտև Սուրբ հոգին կսկսի ներգործել քու մեջը, Աստծո հոգին երբ որ քու մեջը կգործե, այլևս թյուրին բանեմը չես վախնար, անօթութենե չես վախնար, բادرազմի լուրերեն չես վախնար, այսօր մարդիկ միջ ապշած վիճակի մեջ են,
Միշտ ինչու, որտեղ ներքին այդ խաղաղությունը չունին, այդ ներքին ուրախությունը չունին։ Այո, մենք իրենց հետ գաբրինք, բայց իրենց պես մենք չենք, մենք տարբեր ենք, Աստծո զավակ ենք։ Ես գիտեմ, որ իմ հայրս վերեն հովանավորե, ելլելս, մտնելս, քալս, երթալս, կովս է, աչ, ցախ, ուր գուզես, ո՞ն է դերոջը ներկայությունը։ Այդ ուրախությունը, այդ հանդարտությունը, խաղաղությունը Սուրբ Ոգին ուտա։ Իր ներկայությունով այս է դարբերությունը, վերստին ծննդյան փորձառություն եւ որ գսենք դարբեր է։ Շատեր ցերկ կվերցնեն, հավաշխարեն, շատեր, բայց իրենց կյանքերը չի փոխվի, որովհետեւ այդ համոզումը չունեցավ, այդ մեղքի համոզումը երբ որ գունենաս, թուն մդար այդ ներճամփում մեջ է։ Այդ մեղքի համոզումը վախնալիք չէ, ընդհանրակը դեպի ուրախություն մի քեզ առաջնորդ է։ Ինձի մարմնի ու խայթոց մտրվեցավ, սատանայի հրեշտակ մզիս նեղելու համար, որպեսի չլա թե հբարդանամ։ Ով է այսօր հեղինակը, Պողոս Արաքյալ։ Ինձի գսե մարմնի խայթոց մտրվեցավ։ Կոնե ես երկու կարծիքներ լսած եմ, ոմանք ասած են, որ ոտքի ցավ ուներ, քիչ մը գաղար, ուրիշներ գսեն, որ աչքի դգարություն ուներ եւ այլն, բայց կարևոր չէ, կարևորը Պողոս Արաքյալ այս խայթոց ուներ։ Ինք որ կբժշկեր, ինք որ եկեղեցիներ կհիմներ, ինք որ եկեղեցու ներքին կանոնները կհաստատեր, ոս կտեսնենք խայթոց ունի, սատանայի հրեշտակի միջոցով խայթոց ունի։ Եվ ինք 3 անգամ աղոթի գսե։ Եթե շարունակեք, մի տեսնենք 3 անգամ աղոթեց իր վիճակին համար։ Անոնք որոնք անանկիստ են, հիվանդ են, գավադան, որ իրարու համար գաղոթենք, անձնական գաղոթենք, երբեմն գնայես անանկստությունը կերտա, երբեմն նա չեր տար, ադե Աստծո գամքն է, ո՞ն է որ երկրորդ էջը կբացվի, ինչու Աստված կթույլատրե, որ մենք հիվանդ լանք, ինչուները իր խոսքի միջոցով կամ աղոթքի միջոցով պատասխանը ունի, Պողոս Արաքյալ 3 անգամ աղոթեց եւ արդյունքը չստացավ, ինչ կսե, Աստված իրեն պատասխանեց, իմ շնորհքս կսե հերիք է քեզ, ասե, ճշմարիտ հավատացյալին փող հարաբերությունը Աստծո գամքին հետ այս է, երբ որ Աստված լուր է քու վիճակետ, մի կարծեր, որ չի լսեր, չի տեսներ, չի հասկանար, չզգար, ընդհանրակ ամեն բան գիտե, քեզ շինելու համար է, ինչպես պիտի գրնամ վկայել, եթե բոլոր հավատացյալները տրամական կողմանի հարուստ են, խորզի հաջողություն ունին, ամենե լավ դուներու մեջ են, բամ մտածելու բեք չունի, այս եղբայրը քույրը պիտի վկայե, իր աստեցությունը գունենա, չեմ կարծել, Աստված ամեն դասակարգի մեջ իր զավակներ ունի, որոնք Դադաստանի օրը վկաներ պիտի գնան, անոնք որոնք անաբաշխար են եւ այդ վիճակի մեջ են։ Մեկը որ անոթի մնացերա, քիշեր ծորեք Աստծո անունվանը հայոյեր է։ Վիճակը աղքատը որ բամ մչուներ Աստված գկովեր, գկովապաներ, ձունգի գաղոտեր Աստծո։ Կամ հարուստը ամեն դասակարգ։ Ասե Աստծո գամքը ինչ որ ասին բարի ու հաճելի եւ գադարյալ է։ Բագաս բամ մչունի։ Բայց որպես Աստծո զավակներ իր գամքին պիտի հնազանդենք, ամենակարևորագույնը այն է, ուզես Աստծո գամքը կատարել, իրեն գամքին հնազանդենք, մեղքը աշխարհ ինչպես մտավ, ծննդոց գարդան է անհնազանդությունով մտավ, և հնազանդությունով Աստծո գամքը կկատարե Աստծո զավակը։ Երկու որդիներ ունեն, մարդը երկու զավակ ուներ, այս մարդը այքիալ ուներ, առաջին զավակին ասավ, դղաս ասավ, կնա այսօր այքիս մեջը կործե,
Դղան ասա, որ չեմ երթարսա։ Բայց Աստծո խոսքը եթե գարտանք, գսե ետքը զղջաց ու քնած։ Երկրորդ զավակին նույնպես հայրը ասա, որտեղ այսօր կնա այգիս մեջ գործի, սիրով հայրիկի մագերտան, վազելով գերտան, Աստծո խոսքը գսե չի քնած։ Եվ Հիսուս է որ հարցուց իրեն մտիկ նոներուն, որ ով ավելի հորը գամքը գադարեց, ամենը մեկ բացականչեցին ասի, որ առաջինը։ Այո, մենք երբեմն Աստծո գամքը գուզենք գադարել, գվարանինք, բայց վերջավորության գնենք։ Ժամանակը չի որոշեր Աստծո գամքին, այսօր չրիր, վաղ երիր, Աստված կարևորը իր գամքը ըրիր, այո կամ ոչ։ Եվ ոս գտեսենք առաջինը չուսեց, ըսավ չեմ երթար, բայց գնաց, զղջաց, գնաց և ընդունելի եղավ։ Ասի քաչալերությունն է Աստծուց որ Աստված գքաչալեր է, Աստված գքաչալեր է բոլոր անոնք, որոնք իր գամքը գնեն, ուշ կամ գանով։ Հովանես առակյալ երկու կարևոր համարներ հիշած է առաջին թուղթովաննուի մեջ գքրե աշխարհը սալգանցնի անոր ցանկություններն ան բայց ան որ Աստծո գամքը կգադարե հավիտյան պիտի մնա այո գաբրին աշխարհի մեջ աշխարհը լեցուն է իր փափակներով իր ցանկություններով այս բոլորը մեկում ինչ կսե ով որ Աստծո գամքը կգադարե անի հավիտյան պիտի մնա հավիտենականություն մը գա Աստված մեզի հավիտենականություն պատրաստած է եթե մենք Աստծո գամքի մեջ մնանք հավիտենականությունը պիտի շահենք որտեվ առաջին դողերում մեջ կսե աշխարհը պիտի անցնի եւ իր ցանկություններն ապամը պիտի չմնա անոր համար է որ Հովանես Սարակյալ այս համարը գսե ու երկրորդ համարն ալ գսե մենք համարձակություն ունենք անորքով քանզի գիտենք թե ինչ որ խնդրելու լանք իր գամքին համեմատ պիտի լսե մեզի ինչ որ մենք իր գամքին համացայն ասենք պիտի լսե ասի պետք է մենք սորվենք ուրեմն Աստված ամեն բան գլսե բայց իր ժամանակին է որ գուտա դժբախտաբար մարդ միշտ գաջաբարենք աջաբարող ենք բայց Աստված այդպես չէ գլսե ամեն բան բայց իր ժամանակին գուտա ուրեմն այսօր տեսանք մարդկային գամք սատանային գամքը եւ Աստծո գամքը դերեցես արադավես օրդն է եւ դու Սուրբ Հոգին ինչ որ այսօր մենք այս դողերեն սորվեցանք մեզի մեր սրտերուն իջեցնե որովհետեւ կարենանք այս դժվար օրերուն մեջ ապրել